Ercan բարև ձեզ։ Ես այսօր կամ վաղը պետք է լավ նորություններ ձեզ հայտնեի ու զբաղված էի դրանով։ Շուտով կլինեն այդ լավ նորությունները անկասկած, բայց այսօր ինձ ինչը ստիպեց մտնեմ ուղիղ եթեր, դա մի ամերիկյան երևույթ է, որը կոչվում է Հալաջան քիսո։ Ես չգիտեմ այդ աղջիկը ինչ է ուզում ինձնից ու ինչի դիմաց։ Ամեն դեպքում այսօր հերթական շարը իր այջում կարդում եմ իմ մասին։ Ոչ ճանաչում եմ իրան, ոչ ուզում եմ ճանաչեմ, ոչ ցանկություն կա ճանաչել, ու առհասարակ եթե կա մի հոգի ու ամեն ինչ կանեմ չճանաչեմ, այդ ինքնա։ Ուզում եմ այդ կարևոր բան շեշտեմ անպայման, որ այս աշխարհում չգիտեմ հազարից մեկ կին արմատ կա, իգական սեռի ներկայացուցիչ, ում կարելի անդրադառնալ որպես տաղու, որպես գյադու, խի, որտեվ ինքը իր կին երևույթ, կին հասկացողությունը դրած մի կողմ, ինքը մտնում է ինչ-որ բաների մեջ, որտեղ մտնում են տղեկ։ Անում է բաներ, ինչի համար դաժե տղեկին չի ներվում և այլն։ Ուզում եմ ձեզ մեծ կարճ պատմություն պատմեմ, այսօրվա իր գրածը կարդամ ու անպայման մի հատ մեր պերեպիսկեն կլսեք սաղը։ Նայեք ինչ է տեղի ունենում, ժողովուրդ, ես առանց մարդու ճանաչելու երբեք իրան չեմ կպնի։ Առհասարակ իմ կյանքում ես չեմ կպե որևէ մեկին, ով ինքը այդ չի խնդրել, ով ինքը այդ չի ուզել։ Այսինքն մարդիկ, ովքեր պրոստը տակ կարան ինձ կպնեն, կարան իմ մասին խոսան, ինձ դրդեն նրան, որ ես իրանց կպնեմ։ Մի օր ինձ ուղարկում են եթեր, որտեղ քիսո կոչվածը խոսում է պատմությունից, ակնարկում է ինձ, իմ անձը, ինչ վատ բան ասես ասում է։ Ես որպես հայ, որպես տղամարդ, կինա դե մտածում ես լավ, հիմա մազերը երկար, ուղեղը կարճ, ոնց որ ասում են, չնայած բոլորը չեն տենց, ասում ես լավ, հիմա նեղ ճակատ առը ընկելա լուրջ թեմաների մեջ, եթե մարդու ուղեղը ելներ քթի մեջ, ես կմտածեի խելացի է, բայց մարդուն ճակատով ես դատում, ինչքան էլ բացում ա, մեկը զգում ես արարքներով ինքը հակառակն ապացուցում, այդ չի կարևոր, ինձ իր արտաքինը հետաքրքիր չի, ամեն դեպքում այդ եթերից հետո իրա որտեղ խոսում է իմ մասին վիրավորելով ու չգիտեմ ինչով, ես իրան նամակ եմ ուղարկում ձայնային, հավատացեք ես միշտ ցանկացած հայի հետ, առաջի հերթին ձգտում եմ ընկերանալ, առաջի հերթին մեկնում եմ ընկերության ձեռք, այն որ այդ ձեռն էլ ա կծում, հավատացեք բաբշե երնեք տալու դրության մեջ չի լնում ինքը։ Ու հիմա ես ուզում եմ պրոստը մետ այսօրվա իր առաջ շարը ստատուս ա գրե, մի րոպե, ես ասա ձեզ համ կարդամ, նա ինչ ա գրե, սա Կարեն Արայանն է, հիշում եք պորնկություն էր արել Անժելա Սարգսյանի հետ, դա դեռ բավական չէր, մի հատ էլ այդ տեսագրությունը ու նկարները հրապարակել էր, իրասիրաս թեման ա, ուրիշ կախվելու տեղ չունի, չնայած իրան ու իր համար ինձ գրողներին շուտով լիքը տեղ կառաջարկվի։ Մի բան, որ ամենավերջին համբարոյականը իրան թույլ չէր տա, աշխարհում մարդ չմնաց, որ չխոսեր ու չթքեր սրա երեսին, հետաքրքիր անդարձ կլինի քեզ այսօր քիսո։ Այս բարոյականությունից, սկզբունքներից, տղամարդկային արժանապատվությունից, զուրկ, ճղճիմ, ոչ ոմինչ չի գրել, այնտեղ մի հատ մի մոմենտ էր այդ շարի պահը, ես ասեմ, իր այժմ կա, կարակ մտնեք մնացածը կարդակ, բայց կոնկրետ այս պահը, որովհետև մի քանի ամիս առաջ ինձ գրեց, որ ինչ-որ թատրոնի հագուստների համար գումար է պետք ու բնականաբար մերժվեց։ Նման կեղտոտ խաբեբա կցողներին ես հեռվից եմ ճանաչում։ Ժողովուրդ, հիմա խնդրում եմ, իր ինչի մասին պատմում ա, ես ասած ես պերեպիսկեն ձայնայինը, պահեմ լսեք, այդ գրել է իրան ինչի համար, այդ որ անդրադարձել էր ինձ, որ ասում եմ ընկերության առաջարկ արեցի, արի ընկերություն անենք, ոչ թե թշնամություն, դժվար խերվես, չի հասկացավ մարդը։ Հիմա խնդրում եմ, լսեք, մեկ էլ կգրեք, լսվում է թե չէ։ Քրիստինե, բարիօր, նոր ուղիղ եթերը տեն ուղարկեն ԱՄՀ-ի, այնտեղ Անժելային ես անդրադառնում, Անժելայի նկար տարածելու մեջ տմարդ վախկոտ,
այդ հոդվածով ինձ են դատե, որը զրպարտանքեր ծերիս ծեր, ոյ մոզվում հասկանամ, դա որ այդքան աստվածաշնչս կարոզում, խոսում ես աստվածաշնչից, բայց զրպարտանքը առանց հաստատ բանի մանալու դու ոնց ես պատձերշկանում, հելը բացի այդ խոսում ես հին իշխանության վատլնելուց, բա հենց այդ հին իշխանությունն ա զրպարտել, թե իրանցել ես պատձերշկանում, հավատակարայի վաբշե բանի տեղ չդնեի խոսալդ, ու եթե չլնեիր այդ սեռի ինչ սեռի կաս համարժեք պատասխան կտայի, բայց համ կին ես, համ մեր հայն ես, չեմ ուզում ինչ-որ վատ ձևի արտահայտվեմ համապատասխան։ Իրոպե։ Խոսում ես չարախոսելու վատլնելուց առանց ինձ ճանաչելու, առանց գործին տեղյակ կրնելու, ինչ-որ բան սարկու իշխանության զրպարտանքից ելնելով, ու կարում ես լակները փոխես իմքում առանց իմ անունը տալու, հետնել վիրավոր ես։ Ինձ թվում է ակնհայտ տենում ես, որ ես քեզ համարժեք չեմ պատասխանում, պրոստ ուզում եմ հասկանամ դու ինչ գործում ես իմ հետ վաբշե, խես խոսում մի թեմայից, որը քո հետ ընդհանրապես կապ չունի, ուրեմն որ ով է թեմայի մեջ կա արդեն իրանք են մոռացել, դու ինչ որ նոր ուզում ես ցույց տաս, որ ինչ ասենք վատ բանին ասում ես վատ բան, նման բան անող տղան, էտի վատ բան չի, էտի վատ բանի տղայա, էտի սարիկայի վիժվածքը, ու ոչ մեկ ապահովագրված չի, ոչ տղամարդիկ, ովքեր քեզ բարեկամ ունգեր են, ոչ տղամարդիկ, ումից տենց բան սպասելի չի, երբ որ շառ ընգնում ամարդու ջեբը, ինչ ուզում ես արա, այդ դրանից խուսափել չկա, մանավանդ այդ հին իշխանությունների վախտ։ Կարճ կապեմ, երկար չխոսամ, Քրիստինե ջան, էլի եմ ասում, համարժեք պատասխան չեմ տալի, որտև նախ կին ես, երկրորդը հայ ես, ես հայերի մեջ օտար մարդ չեմ տենում, ընդամենը մի հատ այսքան ասածս անալիզեր ա, ու ինքդ կհասկանաս, արժեր այդքանը խոսեիր, թե չէ, ու կխնդրեմ իմ հետ ընդհանրապես գործ չունենաս, լավ, քեզ ամենալավն ու բարին եմ ցանկանում։ Ժողովուրդ, չգրեցի ոչ մեկը, չգիտեմ լսվում ա թե չէ, հուսով եմ լսվավ։ Էսի 2019 թվի նոյեմբերի 30-ն։ Հիմա իր պատասխանը լսեք, ու հետ իր ասած գումարի պա, այնքան տունը չի, իսկի չի հասկացել, որ բաբշե թատրոնի հետ կապ չունի։ Ես հիմա դնեմ իր պատասխանը, լսեք, խնդրում եմ կգրեք, լսվում ա թե չէ։ Բարի ձեզ, շնորհակալություն, որ արձագանքեցիք իմ մեսեջին։ Չգիտեմ այդ վիդեոն ձեզ ինչի են ուղարկել, ես չեմ կարծում, որ լավ բանի համար են ուղարկել։ Ամեն դեպքում, եթե ձեզ դատել են այդ առումով ու դատել են նախկին իշխանության օրով, ես չեմ բացառում, որ կարա նաև զրպարտություն լինի, ես չեմ բացառում, որ զրպարտությունը կարա նաև այս իշխանության ժամանակ է լինի, որտեղ դատարանները միջև հիմա էլ արդար չեն, սակայն եթե այդ վիդեոները ինչ-որ թեկուզ ուրիշի ձեռքերում են հայտնվել, դրա պատճով ձեզ են զրպարտել և դատել, չգիտեմ, ամեն դեպքում այդ վիդեոները ինչ-որ մեկի մոտ հայտնվել են, ու ընդհանրապես ասել, որ դուք լրիվ անմեղ եք այս պատմության մեջ, ես տենց էլ չեմ կարծում։ Ինչ վերաբերվում է իմ ձեր հետ գործ ունենալուն թե չէ, ես ձեր ոչ մի գործ չունեմ, ոչ հիմա, ոչ հետո, ոչ առաջ, ոչ ընդհանրապես, ես ընդհանրապես ոչ մեկ հետ գործ չունեմ, ես իրերին տալիս եմ իրենց անունները, և ես այո գտնում եմ, որ ցանկացած կնոջ հանդեպ նման ձևով վարվողը տղամարդ չի, հիմա չգիտեմ ով ավարվել կամ իր ձևով ա եղել, այդ արդեն ծնածը հետաքրքիր չի, ու այս պատմությունն էլ ես էլի մեջտեղ չէի հանի, ու ընդհանրապես այս պատմության մեջ ձեր անունը շեշտվեց ոչ թե ոտև թեման ձեր մասին էր, այլ ընդհանրապես այն մարդկանց, ովքեր այդ ժամանակ չարախուսում էին իրեն, ու հիմա էլ մեղադրում են ուրիշներին չարախուսության մեջ, այսքան բան։ Ընդհանրապես մի րոպե։ Ընդհանրապես դուք ճիշտ եք, որ այս թեմայով չարժել անդրադարձ կատարել, մանավանդ որ բոլորն են ուզում սրա մասին մոռանալ, իմ համար ավելի լավ, որ բոլորը այս մասին մոռանան, էլ եմ ասում, անդրադարձ չէի կատարի, եթե Ասլամազյանը չարախոսությունից չխոսար։ Ձեզ ինչ ասեմ, մաղթում եմ, որ սրանց հետո միայն լավ մարդկանց հանդիպեք, որ ձեզ չզրպարտեն, որովհետև
իրոք դուք ճիշտ եք ասում, ցանկացած մարդը դրա մեջ կարող անգնի։ Մի երկու բան մնացած է, կդնեմ կլսեք, այսինքն մարդը գալիս է նրան, որ հա, օքեյ, զարպարտությունա, բայց տեղ եկած տեղը նորից դրա մասին խոսում է։ Խոսածը ինչքան հնարավոր է, ինչքան կարակ, ինչքան որ ձեզ պետք է, չնայած դի խոսալ չի, դի հաճել է։ Խոս շատ ասելը ու շատ խոսալը տարբեր բաներ են։ Դե ուզում եք շատ խոսակ, խոսածը քնտրեմ այդ թեման ձեզ փեշքեշ, իմ համար այդ թեման չկա։ Ու որ ասում եմ, ես քո հետ ոչ գործ ունեցել եմ, ոչ կունենամ, ամենահետաքրքիրը արժևում է, էլի մի քիչ սպասեք, հեսա ես ձեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ստե պայտակ ես խեմ իրան տղա գյադա դիմում, տղամարդկությունը բռնել է, այսքան խոսալուց հետո ուղարկում է հետևելը։ Այդպե։ Հայ դեպ, նոր տեսա ձեր էջում Ալինայի նկարը, ես չգիտեմ Ալինան ձեր ինչն է, երևի կիննա կամ ինչն է, չգիտեմ, այդ հեռու մնալու պահով, էլի։ Նաեւ ուղղակի ձեզ նաև այդ հարցում անդրադառնամ, որ Ալինան էլ ինձ պակաս չի անդրադարձել իր էջով, քանի անգամ ինձ էսի սրա անվանելով, երբ որ Հարութ Փամբուխչյանին ես մեջկով էի կանգնել։ Եթե դուք չեք ուզում, որ ես ձեզ անդրադառնամ, մեղվի բզեզի բունը մի քանդեք։ Իսկ ինչ վերաբերում է ինձ համապատասխան հակահարված տալուն, իմացեք, ես ոչ մեկից չեմ վախենում։ Եթե պետք եղավ, դուք կարաք ինձ հանգիստել հակարված տակ, ու ես ձեզ անպայման համապատասխան ձևով էլ կարձականք եմ, ինչը որ չէի ուզենա լիներ։ Դրա համար ես ձեզ խնդրում եմ, եթե դուք չեք ուզում, որ ինչ-որ մեկը ձեզ անդրադառնա, դուք էլ աշխատեք, չփորփրեք էդի։ Խոսքս նաև վերաբերվում է Ալինային, նոր տեսա, որ ինքը ձեր էջում է։ Ստեղ ես իրան ասում եմ, որ սխալ ինֆորմացիա են տվել քո մասին, գցել է, հետո ջնջել է, որտեվ իրականությունը չի համապատասխանում, ու բացատրում եմ, որ կլնես դու, կլնեմ ես, ով ուզում ալնի, շատ սխալ է մարդուն առաջ ճանաչելու, առհասարակ քննադատել, փնովել ու իբրև իր մասին խոսել, եթե չես ճանաչում։ Պատասխանները հետևյալն են։ Պրոստը որ երկար չլինի, իմ խոսալը չեմ գնում։ Օքեյ, անցանք, անցանք մեր ընդհանուր կյանքով, մեր գործերով, ամեն մեկը իր համաձայն ասում են, հասկանալի է։ Իսկ Ալինայի պահով ես չգիտեի, որ ջինջելա, ինչպես ձեզ են ուղարկում իմ վիդեոները, նենց էլ իրագրածները ինձ են ուղարկում, ու ես ունեմ սքրինշատերը։ Ամեն դեպքում ուրախ եմ, որ հասկանալի ա եղել Հարութի հետ իմ նախ պահվածքը չի եղել իրան մեջքով շուռ գալը, էդի լրը դաշնակների սարքած ծողակն ա եղել, և ես հենց մեկը ես շրջվելով Հարութին մեջքով, այս պահի դրությամբ լիքը ուրեմն կռիվներից ու տարաձայնություններից ու ցես կրտուքից եմ փրկել հենց իմ community-ին։ Եթե արդեն երական չի ու կարևոր չի, ժամանակը գգա ամեն ինչ իր տեղը կընկնի, ես ուրախ եմ, որ դուք այդ պահը հասկացել եք։ Քրիստինե ջան, լավ էս թեմաներով ինչ խոսում ենք հիմա, ոչ թե մի տարի հետո, մի ամիս հետո կարևոր չի լինի մանր բաները։ Ձեր եթերից էլ հասկացա, տենց եկավ պահի տակ, ուղղակի ավել լավ, որ հասկացաք, չարժեր, մի խոսքով անցնենք այդ սաղ, ես ծանոթություն, ընկերություն ավելի շատ եմ գնահատում, քան սենց ստից ինչ-որ բաներից խորանալ, ձեզ էլ դրոշի դեմ ուղարկե, ու այդ որ ասում եմ զբաղված եմ, ժամանակ չունեմ, զբաղված եմ մի բանով, ինչը վստահ եմ ձեզ էլ կհետաքրքրի, հատոր օնլայնը լեք գրեք, կամ զանգվենք, կամ սենց խոսենք։ Ինչով որ զբաղված էի, խոսքը Տիգրան Մեծի նկարի մասին է, երևի բոլորիդ եմ ուղարկե, գիտեք, որ պետությունը առհամարեց այդ պրոյեկտը, ընդեղ էլ տեսա ինչ որ ակտիվություն ունի հայ համայնքում, ասեցի, որ հայ համայնքը կարա մասնակից լինի, եթե ցանկանում է, գումարը հավաքվի, սիրուն պրոյեկտը նկարը անենք։ Մարդը էտի վերագրում է, որ Զանգերյանից եսի միշտ թատրոնի համար փող եմ ուզել։ Լավ, էտի հետ չէ, լդ մի հատ էս լսեք ու ամենակարևորը ասեմ։ Իսկ ինչ վերաբերվում է ինչ-որ պրոյեկտի բանի, ուրախ կլինեմ իմանամ ինչի մասին է խոսքը։ Ես գիտեմ, որ դուք նկարիչ եք, հարգում եմ արվեստագետներին, ու ինչքան հասկացա, շատ լավ էլ նկարիչ եք։ Ողջունելի է, լսում եմ ձեզ, դրուժիցներ հիմա կընդունեմ։ Ուրեմն ստեղից դրուժից ենք ընդունում, դրուժիտս ընդունում ա, սկսում ենք ընկերություն անել, ես հասկանում եմ իրա edge-ից, իրա անձելնելուց, որ ինքա իրա edge որ մտնում ես առհասարակ, ոչ մի, ասենք շատ քիչ լավ բանի կհանդիպես, լավ բան ինքը գրում է մենակ ինքը իրա մասին, աստված ինձ հավես տվե չի խնա, եսի մինչերը էներգիա ունեմ աշխարը չունի, ինքնասիրարված տիպ է,
Abişnicuțiune pazuma aici, sărăn căpni, neran căpni, ce gândim, dacă martic e nișor, voche urvați arta, et vom iesi mincere în anum. Amena care vor arce vă major, te scană bață, trume prostă, hasca na gverciu, minci amar ince masalu. Nu mi hoscov să înțin șor, marail neng, matnolor ta stehce, ira e jum, mec mec asta, ca și un cea cartum, ce gândim, și incea uzum, incă umiți, incea anum ce s-a scanu. Ei, mă mătați mă slavă, ah, ce ca tot înțelni. U, mătați ți, sovorasnem în gheruțun anel, sovorasnem la vara beruțun, ba? Înde ghirchir tăpu mincer anum, năcarnele câțe vor mai că de neme, vor vapșe voteriști și încă era năcară vor de că de nici, prost, u, archeți, tens, v znak drujbă, el. Aș spune că arțicov este năcară avel la vcălni, vor și în sens, că n-ar cum ne. Jort, mechel, mior, te numim închis blocare. Ուասենք ընկերոջս էջով մտնում եմ իր էջ, ու լրիվ հասկանալի դարավ ինչի համարա բլոկ արը։ Բլոկ արը երևի որ չտենամ, թե ինչ չգիտեմ։ Նայում եմ մի հատ եկքա տեքստով մարդու այնտեղ իրինակ կպնում, ինչի համար դարերով կյանք են խլել։ Կպնում եմ սրբությանը, կպնում եմ ընտանիքին։ Այսքանից հետո, այսենց խոսալուց հետո երթվում եմ ոչ մի ավել բան չի եղել։ Դաժե այդ որ բլթացրես դրանից հետո ասում եմ մեր հայն ես, մեր հայ աղջիկն ես։ Խելոք մնա անգերություն անեն, կարա ինչ ես ուզում իզնես դու։ Այդքանից հետո պրոստը բլոկ անում խի, որտեվ կարող է մի տեղ Նիկոլի հետ համաձայն չի, էլի մեղմ եմ ասում։ Նիկոլա, ես դրա համար եմ գրել այդ ես գյադեն խի աղոթում, ու՞մ աղոթում վաբշե։ Իրանց աստված նա, ես չգիտեմ ինչ նա, հեր նա։ Ես կարամ ու ես իրավունք ունեմ, Նիկոլին կողմել ըլնեմ, դեմել ըլնեմ, բայց դեմ ըլնելու համար նման բարակաճակատ հայերը կարանք ես վիրավոր են, սրբություն քրվեն, ու լիքը այլ բարակաշերտ, տապակը գլուխ, դատարկ գլուխ գյադեք, կարան պատձերշկը անեն էդ։ Տղեք, ովքեր ուզում են իրենց ցուստան, նենց ապրած ունեն, ինչ ունեն, ինձ են գրե, ես դրանցը կանրադառնամ։ Կեսը թռան, կեսը հլը թռած են, ասենք, քիսո ջան, քո խղճին ո՞նց է նստելու այդ գյադիկի, չգիտեմ ինչ ըլնելա հետները, որ քսի ես տալի վրես։ Այդ դրան հեսա կանրադառնամ, պրոստ ուզում եմ հասկանամ Աբիժնիկության պատճառը, այտենց ատելության հիմքը ո՞րն է, եթե ես այսքանից հետո քեզ էլի դրուժիտ եմ տալի, ես էլի քո հետ փորձում եմ ընկերական կապ հաստատեմ, ոչ թե որ քեզնից կախում ունեմ կամ վախում եմ կամ չգիտեմ ինչ եմ անում, ես պապաներիցդ չեմ վախում, աղջիկ ջան, բայց ասենք այն որ հայ հարախի կռվենք, եթե կարանք բարիշենք, ու ես արեցի այդ քայլը սաղդ լսակ, դրանից հետո ինձ բլոկ անում ու իր էջով մեկ երկար մի հատ Ալինային կպնող բանը գրում, ահավոր բան, ժողովուրդ, անենց բան ասում եմ, էլի թո գոհ լինի, որ ոչ թե դրանից հետո իր մասին արտահայտվում եմ, այլ պրոստ ընդը գլուխը չեն ուտում։ Չի կարելի մարդկանց սրբությանը կապնել, այ հաստա գլուխ։ Ու հաստա գլուխ գյադեք, ովքեր դրան պատձերշկա են անում։ Այդ դրա գրածնել, որ կապել եմ սրբությանը, այն կարդացող ուրախացողի մաման, արա։ Դու գժվել եք սաղդ։ Այդ դրանից հետո էլ ես իրան բան չեմ ասում, ասում եմ լավ աղջիկա, չգիտեմ ինչ ա եղել, 2-3 ժամ այդ պոստը մնաց ջնջեց։ Ջնջեց ու տենց ես որ արդեն նայում եմ Նիկոլին, Հիսուս ա ասում, այդ իմ բեյնից չի թռնում, բա ոչ մեկի բեյնից չի թռնում։ Մենակ այն տգեղ մասայի դեմքից ա թռնում, հոգով, հոգով տգեղ, դրանց բեյնից ա թռնում, որ Հիսուսը, բա Նիկոլը Հիսուս ա, Հիսուսը Նիկոլա էլի տենց։ Հիմա ասացս ինչն է, այսքանից հետո որ գրում եմ, գցում եմ այդ պոստը, որտեղ Նիկոլին Հիսուս ասում, ասում եմ, ես գյադեն ինչա ծխում, որտեվ գյադա ես դու։ Դու գյադա ես, որտեվ դու մտնում ես բաների մեջ, որտեղ տղեկն են մտնում։ Իտո տղեկը չեն մտնում։ Ոչ մի տղա այդքան իր եղած չեղածից ձեռ չի քաշի, մտնի կպնի պուբլիշնի մարդու սրբությանը։ Իսկ ո՞ս սիրած թեման։ Ինչքան էլ չեմ ուզում այդ անունը տամ, էլի ստիպված եմ այդ Անժելայի։ Ես մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում։ Անժելայի պորնո նկարները տարածողը ես չգիտեմ ով է, միգուցե եւ ենթադրում եմ, նա բոզի տղայա։ Ու ինձ ես իմ ասելուց հետո դրանում մեղադրողը, արա ես քեզ ինչ ասեմ, ի՞նչ ա։ Արա ի՞նչ ա ինքը, բջային բոզի տղայա, սոտովի պորնիկի վաստակա։ Եթե ես իմ բեյնով ասում եմ, տես բանանողը ի՞նչ ա։
ու պոստիտ տակել են, չգիտեմ ովքեր են տենց մտե արտահայտվում են, արդ աբիժնիկությունը ձեր մեջ որդից, ախր ձեզնից ոչ մեկ դեմ արդեմ խոսացող չի, արդ այդ պատիրներ, ես իմ իշ գյադեք են իս գրու, մեկը գրեց պատասխանեցի բլոք ես թրավ, ոչ համար են տալի, արա ոչ մի բան, ես իշ թրած կուտոքի հույսին եք ապրում սաղդ, կամ ում համար եք գրում, արա ում եք գրում, տղեք կային, հա, գրին ախպերս բարյոր, Քրիստինեն հարազատ մարդ, ասենց բան ես գրե, ուզում էինք իմանայինք խի, գրացի սկրինշոտ ուղարկի, ախպերս կներես անցանք առաջ, բայց կան քյալ դինոզավրեր, դեբիլ, Պարյամոք քֆուրով են գրում, թռած են, ուր են, համար ես ուզում չկան, այն մեկը խափնվելա, որ Եվրոպայում ա, Եվրոպայից կարա հանգիստ գրի, հանգիստ կարաս գրես, այ ուխտ, տանից կարաս հանգիստ դուս գաս, արա, ու հիմա ուզում ասեմ ես աբրանքների հետ, որ լիքը վատ բաներ լինի, հալաջան քիսո, քո խղճին ո՞նց ա նստելու, Էրիկա Էջըտ լցես քյալ աբիժնիկությամբ առանց բացատրելու, առանց սրան կպնես, նրան կպնես, հետևիցդ գցես միամիտ գյադեքի, որոնք տենց պայտակ ուզում են դուխով Երևան, ես ուզում եմ տեղեկացնեմ, չի եղե ու չկա, որևէ մեկը, ով ինձ կպնի ու մարսի, հիշեք, կլինի նույն րոպեին, թե մի տարուց, թե հինգ տարուց, կլինի իմ կոմից, թե Աստծու, չի ներվում ժողովուրդ, խիեք լափարոշվում Facebook-ով, խիեք Եվրոպայում նստած հանգիստ, դստովում ակարակ մեսինջերով քրֆեք ու էտի անցնի հետա, կամ Ամերիկայից, կամ որտից ուզում ալնի, խիա ձեզ թվում, որ դուք չգիտեմ, ինչ-որ ինտերնետը ձեր ինչն է, հապաղովագրությունն է, ինչն է, բա էլի գրեք, բա գրում եք, պատասխանում եմ, թռնում եք, խիեք թռնում, կոնտակտ տվեք, բացատրեմ մարամասը, ինչ, ոնց, խի, ու էլ եմ ասում, երբեք չէի անդրադառնա կին արմատին, բայց սա կին չի, սա գյադը է, հասկանում եք, մարդիկ են գրում իմ քուրն է, արա բա քրոջը դաստիրակի, որ պուբլիշնի մարդու սրբությանը չեն կպնում, քեզ էլ քրոջը տել դրա համար գիտես ինչ կանեն, արա, չի կարելի, ժողովուրդ, արա, չի կարելի, հո դուք պարիգավոր չեք, խիեք բզբզում, խիեք մտնում ընդև որդիս չեք կարա դուզ գա, կարա, կախվել եք թեմայից, յանի բան եք, թե ձեզ հա են, որ են նկարները, արա այդ նկարներից ով ասել է իմի, ինչից եք նեղվում, ես իրեքու կես տարի կորցրի մոռացա անցավ գնաց, են ինդեա մոռացի անցը գնա, երևի չգիտեմ, ինքն էլ գիտե արդեն ով արև, ոնց արը, ինչ ա եղել, ինչ է կախվի արա այդ թեմայից, կա բանավիճելու, կա խոսալու, կա կռիվանելու, արա եկեք տենանք իրար, բանավիճենք, ու իմացեք, ով խնդրում է ինձնից ընկերություն ստանում է, ով խնդրում է թշնամություն էլի ստանում է, մեդ լավ մտածեք, ինչ խնդրեք, ումից խնդրեք ու ում համար, արա, առավոտից հելել եմ սաղ էդ քիսո իշաները թռել են դեմքիս, մեկը նամակով, մեկը կոմենթով, մեկը եսի մինչով, ես քեզ խոստանում եմ, հալաջան քիսո, այդ սաղ թուլեքիտ վիդյոները, որտեղ ներեղություն են խնդրում, նույն քո մոտ Ամերիկա, նույն Եվրոպայից, որդ է ունես էլ էդ թուլեքից, որ կսես տվե վրես, ես քեզ, այ հիմա պուբլիշնի, խոստանում եմ, ես քեզ իրենց վիդյոները կուղարկեմ, կամ կդնեմ էջս սաղդ կտենակ, ոնց են էլի քակ կերած թուլեքի պես ասում կներես, էդ եք դուք, էդ էլ եղել եք միշտ, մնացեք ձեր հալով էլի, մնացեք էն ինչ կակ, կին ես, մնա կին, վիդյոյով ներողություն խնդրող գյադա ես, մնա ատենց քիտըտ մի խոթի ինդե, որդիս դուշ չես գա, ոչ գլխիտ խապնվի, ոչ ջանիտ խապնվի, ես չգիտեմ ոմանք էլ երևի, արա եթերով չասեմ էլի, պրոստը եթերով չասեմ, Էրիկա պարակտեք ազգին, Էրիկա, մտնես սրան նրան կպնես, հետդ հավասար կպնողներին լայքես, դուք ասեք, դուք ծապտակ ուրախանակ, դուք ընդամենը դրանով ծուց եք տալի, որ դուք աբիժնիկ եք,
չկայացած, կյանքից վառված, լիքը բանից հետ մնացած, երբևէ հարգանք չվայելած, ինչ-որ կենդանիների զբռոդ եք, որ կարակ պրոստը մարդուն վիրավորեք, պրոստը մտնես սրբությանը կպնես, ու հետո պատասխանը ստանալու դեպքում ինչքան տես գամփրունես կսի տաս։ Գամփրների դրանց պես գամփրներ են ժնջիլավորը։ Ղերկի ինչքան գամփր ունես։ Ու առհասարակ, ով երբևէ ինձ քրֆել ա ու մինչև օրս չի փոշմանե սաղիտ մաման, գնացեք դաշը շարունակեք քրֆել, ում հետ մինչև այսօր այդ հարցը չի լուծվե, ով ներողություն չի խնդրե, ով չի էլ փոշմանում, ասում սաղիտ մաման, ցնդել եք արա դուք։ Քիսո հալա ջան, ես իմ վերջի ու բանն առադարձն ա քեզ, ինձ լսես, մի քիչ խելք ունենաս, մի քիչ տրամաբանություն կամ Աստծո հետ կապ, Աստված անձամբ քեզ կհուշի։ Գործ չունես, արա գործ չունես, այսքանն էի ուզում ասել, էլի։ Կստացի Տիգրան Մեծի նկարն էլ թատրոն չի, ու քեզնից ոչ մեկ փող չի ուզել։ Շար, շարբազ մարդիկ։ Հիմա գնացեք, տենց իրար մեջ տվեք, առեք ինչ արիք, ու ոնց եք տակից դուրս գալու։